Շնորհակալություն, պարոն նախագահ։ Այժմ, հարգելի բարեկամներ, ես կցանկանայի նաև նկատել, որ ինչպես արդեն նկատվել է, առաջին անգամ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի ձևաչափում մեզ է միացել վարչապետ Մարկ Քարնին։ Հարգելի պարոն վարչապետ, համեցեք հարթակը ձերն է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, վարչապետ Փաշինյան, շնորհակալություն այս ներկայացման համար, շնորհակալություն նախագահ Կոշտա, այս շատ բարեկամական հրավերի համար և այս առաջնորդության համար, որը դուք ցուցաբերում եք աշխարհի և համայնքի համար այս կարևոր ժամանակաշրջանում։ Son initiative visant à créer cette rencontre. Եվ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նաև Կոշտային, նախագահ Կոշտային, նրա տեսլականը ևս մեկ անգամ կարևոր է։ The progress that's been made on peace between Armenia. Որովհետև դա շատ կարևոր տեսլական էր Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման համար, և ես ուզում եմ ողջունել նաև նախագահ Ալիևին։ Ես կցանկանայի ևս մեկ անգամ շնորհակալությունս հղել այս հրավերի համար և կարծում եմ, որ Կանադան որպես ոչ եվրոպական երկիր առաջին անգամ միացել է այս գագաթնաժողովին, թեև դա շատ տեղին է, որովհետև մենք ոչ եվրոպական երկրներից առավել եվրոպականն ենք, որովհետև մենք եռակողմ համապատասխանություն ունենք վստահության, պատմության և արժեքների տեսանկյունից։ Եվ ես կցանկանայի նորից ջրի համաբանությանը հղում անել, որին ականատես եղանք բացման արարողության ժամանակ, որը անձնավորում են տասնյակ միլիոնավոր կանադացիներ, որոնք եվրոպական ծագում ունեն, այդ թվում 50 հազար հայերը։ Մեր ընդհանուր արժեքները ծնվում են մեր ընդհանուր պատմությունից՝ խաղաղություն, ժողովրդավարություն, բազմակարծություն, ազատատենչություն, և սրանք որոշարկում են մեր կողմնորոշումը դեպի մեր ընդհանուր ապագա։ Կանադան մշտապես և շարունակաբար պայքարել է այս արժեքների համար, այդ թվում նաև վերջին տարիների ընթացքում, որ բարեկամական կոալիցիայի մասնակցությամբ, որովհետև մենք ամենախոշոր մեկ շնչի հաշվով մասնակցությունը ունենք Ուկրաինայի համար և Լատվիայի ուղղությամբ մեր համագործակցությունը, ինչպես նաև հյուսիս եվրոպական երկրներում, Գերմանիայում, Արկտիկ անվտանգության ուղղությամբ, և մենք միակ ոչ եվրոպական մասնակիցն ենք, որը եվրոպական առաքելությունում ներկայություն ունի Հայաստանում։ Մենք ի ցույց ենք դնում ոչ միայն մեր արժեքների ուժը և պաշտպանում ենք ոչ միայն կանոնների վրա հիմնված համաշխարհային կարգը, ինչպես դուք արդեն նշեցիք իրապես և իրավացիորեն, Անտոնիո, բայց նաև ընդգծում ենք մեր ուժի արժեքը։ Եվ սա իսկապես անհրաժեշտ է, որովհետև աշխարհը հիմա մի քանի ուղղություններով խզվածքի մեջ է, և տեխնոլոգիական իմաստով, և էներգետիկ, և առևտրային, և աշխարհաքաղաքական իմաստներով։ Ինտեգրումը օգտագործվում է որպես զենք ոմանց կողմից, իսկ կանոնները իրականում չեն սահմանափակում հեգեմոնիաները։ Հիմա ակտիվորեն աշխարհը ընկալենք այնպես, ինչպիսին որ այն կա, իհարկե ոչ մեր ցանկալին, մենք չպետք է նոստալգիային, բայց մենք գիտենք, որ մենք ավելի գործարքային և մեկուսի աշխարհի առջև ենք կանգնած և պետք է գտնենք ավելի լավ շարժվելու ճանապարհը։ Եվ կցանկանայի իմ դիտարկումները ամփոփել մի քանի նկատառումներ, որոնք վերաբերում են ռազմավարական ինքնավարությանը, հասկանալով, որ այսօր անվտանգությունը և բարեկեցությունը ավանդական պաշտպանության և պարենային և էներգետիկ ուղղությունների վրա հիմնված, այդ թվում նաև կիսահաղորդիչները, թվանշային ինքնավարությունը, վճարման համակարգերը, մաքուր էներգիան և կարևոր է, որ մենք այս մեր ինքնիշխան կարողությունները ձևավորենք վստահության վրա հիմնված առևտրի վրա և ձևավորենք նաև գործընկերությունը Կանադայի և Եվրոպայի միջև։ Մենք մեզ դիտարկում ենք որպես մեծապես փոխլրացական ձեր տնտեսական և անվտանգային նպատակներին, և սա ի ցույց է դրվում այն աշխատանքի միջոցով, որը մենք կատարում ենք մեր նախագահությունների միջոցով, Եվրամիություն, Կանադա ռազմավարական գործընկերությանը ընդառաջ, ավելի խորը գործընկերություն և հարաբերությունների ձևավորելով թվանշային, մատակարարման շղթաների, անվտանգության, էներգետիկ ոլորտներում։ Մենք հայտնի ենք, որ առաջին ոչ եվրոպական երկիրն ենք Եվրամիությունը ապահով նախաձեռնությանը մասնակցության առումով և անցյալ տարի 18 միլիարդ դոլարի կրիտիկական հանքանյութերի գործարքներ են կնքել աշխարհի 20 առաջատարների հետ։ Ինչպես ենք մենք սա ընկալում, որ մենք սրանք պահեստավորում ենք, որպեսզի ձգտենք կառավարությունների միջև սերտ գործընկերային համաձայնությունների և խոշոր յոթնյակի խորագրի ներքո առաջին հերթին, բայց նաև ավելի լայն ձևաչափերով։ Մենք աշխատում ենք եվրոպական գործընկերների հետ տեխնոլոգիական պաշարների իմաստով, սարքակազմերով, ամպային տեխնոլոգիաներով, տիեզերական ոլորտում։ Մենք, ինչպես արդեն նշեցինք, երրորդ ամենախոշոր նավթարդյունահանողն ենք, չորրորդ ամենախոշոր գազարդյունահանողները և յոթերորդ խոշոր վերականգնվող էներգետիկայի աղբյուրը։ Մենք հույսը դնում ենք մեր քաղաքացիներին, գործընկերներին ֆինանսապես մատչելի և հասանելի մաքուր էներգիա մատակարարելու վրա։ Մենք այստեղ ենք և ամփոփում են, իհարկե, ևս մեկ անգամ նորից շնորհիվ ձեր հրավերի և շնորհակալ ենք դրա համար։ Մենք այստեղ ենք, որպեսզի մեր համագործակցության անվտանգային հրամայականներին անդրադառնանք Կովկասում, Բալկանյան երկրներում, Ուկրաինայում, Եվրոպայի ողջ տարածքում և իհարկե այն մեծ ներուժի համար, որ մեր գործընկերությունը ունի, որպեսզի ավելի բարեկեցիկ, արդարացի և ավելի ապահով աշխարհ ձևավորելու մեր քաղաքացիների համար։ Եվ իմ դիտարկումը հետևյալն է, անձնական դիտարկումը, որ աշխարհի այսպիսի կարգը պիտի վերականգնվի, բայց այն կվերականգնվի և կվերակառուցվի ծնունդ առնելով Եվրոպայից, և ևս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս հրավերի խորհրդանշականության համար։ Շնորհակալություն։